Ապրիլի 15-ին Բոստոնի ռմբային հարձակումն իրականացնողներից Ջո Խարցարնաևը դատարանում իրեն մեղավոր չի ճանաչել։ Ձախ ձեռքը գիպսի մեջ, ծնոտը կապտուկներով, աչքը ուռած ներս մտնելով, դատարանի դահլիճում նա մի ծուրժը պիտի նետել մահմեդական տարազներով դատարան ժամանած երկու քույրերին և օդային համբույր ուղարկել, ու ռուսական առոգանությամբ մի քանի անգամ կրկնել «Ես մեղավոր չեմ» բառերը։ Չեչեն ներգաղթյալ ԱՊՀ-ի քաղաքացիություն ստացած 19-ամյա Ցառնայևի դեմ հարուցված է դաշնային 30 մեղադրանք, որոնցից 17-ը նախատեսում են մահվան դատավճիռ կամ ցմահ բանտարկություն։ ԱՄՆ-ի ծովային ուժերի ղեկավարությունը հայտնել է, թե ռազմական ավիակիրներից մեկի վրա հաջողությամբ վայրէջք է իրականացրել հեռվից ղեկավարվող անօդաչու թռչող մի օդանավ, ինչը մի նոր ու կարևոր քայլ է ռազմածովային ուժերի կարողություններում։ X-47B անօդաչու օդանավը առանց վայրէջքի կարող է թռչել 3200 կիլոմետր, իր վերակրելով ուղիղ նշանառության 1002 ռումբ։ ԱՄՆ-ն այս օդանավի հիման վրա մտադիր է ստեղծել ավելի երկար տարածքներ թռչող անօդաչու օդանավեր, որոնք կկիրառվեն Չինաստանի և Իրանի նման երկրների դեմ, որոնք հրթիռներ են տեղակայում ուղված ընդդեմ ԱՄՆ-ի ռազմածովային ուժերի։ ԱՄՆ-ի Կոլորադո նահանգում սկսված հողի սահքից մոտ 1 տասնյակ ավտոմեքենա է վնասվել, նրանցից մեկը Կոլորադո Սպրինգզի մոտակայքում նույնիսկ կորել է ցեխաջրերի հորձանուտում։ Նահանգի փոխադրամիջոցների նախարարությունը տեղեկացնում է, սակայն, որ բարեբախտաբար ոչ մի զոհ չի գրանցվել։ Հողի սահքի պատճառները այս շրջանում անցյալ տարի սկսված անտառային հրդեհներն են եղել, որոնց արդյունքում բուսականության և անձրևաջրերի մեծ մասը կլանող կենդանական աշխարհի վերացման արդյունքում ամրության իր հատկանիշներից զրկվել է հողը։